Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, շնորհակալ եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ինձ իմ թեկնածությունը առաջադրելու համար։ Սա ինձ համար մեծագույն պատիվ է և պատասխանատվություն առաջին հերթին մեզ վստահության մանդատ տված ժողովրդի առաջ։ Ուզում եմ նաև շնորհավորել Հայաստան և պատիվ ունեմ խմբակցություններին խորհրդարանում ներկայություն ստանալու առիթով և հակառակորդին քաղաքական շնորհավորանք հղելու ավանդույթը, որը չլսված բան է եղել հայաստանյան քաղաքական դաշտում տարիներ շարունակ, ունի շատ պարզ հիմք։ Դուք, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, իմ քաղաքական հակառակորդներն եք, որոնք սակայն խորհրդարանում հայտնվել են մեր քաղաքացիների մի մասի տրված վստահության քվեի բերումով։ Եվ ես պարտավոր եմ հարգել այդ քվեն և հաշվի նստել դրա հետ, ինչպես և դուք եք պարտավոր հարգել մեծամասնության քվեն և հաշվի նստել դրա հետ։ Եվ նույն կերպ, եթե ես երբևիցե այս ամբյոնից վիրավորեմ կամ զրպարտեմ մեր ընդդիմադիր գործընկերներին, դա կլինի վիրավորանք նրանց վստահության քվե տված մեր քաղաքացիների մի մասի, և ինչպես և մեր ընդդիմադիր գործընկերների կողմից ինձ կամ իմ թիվակիցներին այս ամբյոնից վիրավորելը կամ զրպարտելը, կլինի վիրավորանք մեծամասնությանը քվեարկած քաղաքացիներին, և ես կարծում եմ, որ մենք բոլորս չենք ուզում, որպեսզի այդպես լինի։ Եվ այս համատեքստում ես հպարտեմ, որ Թավշյա հեղափոխությունը և դրան հաջորդած արդեն երկրորդ ազատ և արդար համապետական ընտրությունները վերջնականապես փակել են իշխանությունների լեգիտիմության հարցը և հնարություն տվել ինչպես իշխանությանը, այնպես էլ ընդդիմությանը ծավալել իրապես քաղաքական, քաղաքակիրթ, համերաշխ, կոշտ, բայց համերաշխ կամ ավելի շուտ հանդուրժող քաղաքական բանավեճեր։ Եվ ես և իմ քաղաքական ուժը մտադիր ենք օգտվել այդ հնարավորությունից, և ես լիահույս եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները նույնպես կօգտվեն այդ հնարավորությունից, որովհետև կարծում եմ բոլորս համաձայն ենք, որ մեր ժողովուրդը արժանի է ավելիին, մեր ժողովուրդը արժանի է հոգատարության, մեր ժողովուրդը արժանի է լսել բարձր որակի քաղաքական բանավեճեր և ոչ փոխադարձ որակումներ, վիրավորանքներ և անպտուղ խոսակցություններ։ Հարգելի գործընկերներ, նախորդ տարին իրապես դժոխային էր բոլորիս համար, մենք կորցրեցինք մոտ 4000 հայրենակիցների պատերազմում, ունեցանք ծանր արդյունքներով պատերազմ, ունեցանք համաճարակ, ունեցանք զոհեր համաճարակից, ունեցանք քաղաքական ճգնաժամ, և հիմա էլ շարունակում ենք ականատես լինել, թե ինչպես է մեր բոլորիս հայրենիքը վտանգների տակ, առկա են վտանգներ մեր ինքնիշխանությանը, մեր տարածքային ամբողջականությունը, Արցախին։ Եվ այս պայմաններում կարծում եմ մենք ունենք երկու ընտրություն։ Կամ շարունակաբար մեղադրել միմյանց, մտնել ինքնավոչնչացման փուլ, մեր հայրենակիցների արյունը և թշնամու հարցակումները դարձնել քաղաքական կապիտալ, կամ հնարավորինս հանդուրժող մթնոլորտում փորձել վելուծել և հասկանալ մեր 30-ամյա սխալները, մեր ասելով նկատի ունեմ մեր բոլորիս, և ծավալել քննարկումներ, ծրագրային քննարկումներ մեր երկրի ապագայի մասին, և բոլորին ցույց տալ, որ հայ ժողովուրդը իր բոլոր մասնիկներով, իր իշխանությամբ և ընդդիմությամբ, իր աշխատավորներով և մտավորականներով, իր արցախցիներով, երևանցիներով, շիրակցիներով, լորեցիներով, սյուներցիներով, բոլորով չի հանձնվել, չի կոտրվել և պաշտպանելու է իր ինքնիշխանությունը, իր տարածքային ամբողջականությունը, այդ թվում քաղաքական դիվանագիտական ճանապարհով
փորձելով հնարավորություն ստեղծել տարածաշրջանում կայունություն եւ խաղաղություն հաստատելու։ Եվ ես ընտրում եմ երկրորդ ճանապարհը եւ առաջարկում եմ բոլորով ընտրել երկրորդ ճանապարհը։ Ընտրություններն ավարտվել են, բոլոր հարցերը տրված են, պատասխանները լսված։ Քաղաքական ճգնաժամն ավարտված է եւ մենք բոլորս այստեղ ենք։ Մեզ տրված մանդատի շրջանակներում ժողովրդի կամքն իրականացնելու։ Եվ ես ուզում եմ այս համատեքստում ասել, որ անձնապես ամեն ինչ անելու եմ, որպեսզի այս ամբիոնը դառնա բարձրորակ քաղաքական խոսքի, հանդուրժող խոսքի, սուր, բայց հանդուրժող խոսքի կենտրոն, եւ այս դահլիճում ցանկացածը, որը ունի նույն նպատակը, իմ դաշնակիցն է, նույնիսկ եթե նա հակառակորդ է։ Շնորհակալ եմ։